Pan Սիմիձյան, ներկայացրեցիք ամբողջովին ծրագիրը եւ հարցեր են առաջացել, որ ցանկանայի քննարկենք։ Մասնավորապես դուք նշեցիք, որ 300 միլիոն դրամ հատկացվել է Սևանի իշխանի ձվադրման համար եւ դա շարունակական ծրագիր է։ Ցանկանայի այս թեմայի հետ կապված սա վերահսկողություն, արդյունավետությունը հասկանալու համար նաեւ վերահսկողությունը կարողանանք փոխանցել հանրությանը, որ դա վերահսկելի է։ Եթե վերահսկելի է, այսինքն չլինի 300 միլիոն ենք հատկացրել, պայմանական, բայց արդյունավետ է աշխատել կեսը, օրինակ։ Երկրորդը, դուք նշեցիք, որ 400 հեկտար ափամերձ տարածքի մաքրման աշխատանքներ եք նախատեսում։ Հիմա, այո, 23 թվականին, կուզենայի իմանալ, դա ինչ սկզբունքով է, ինչ կազմակերպություններ կարող են մասնակցել, կարծում եմ, որ մրցույթով պետք է անցկացվի, և հասկանանք, թե ինչ բազային տվյալներ ենք դնելու, այսինքն մրցույթին մասնակցող կազմակերպությունը պրոֆեսիոնալ է, թե պետք է գան եղել են ժամանակներ, որ շատ վատ է կատարվել այդ աշխատանքը։ Հիմա մենք նախապես լավ պատրաստվում ենք, որպեսզի կարողանանք արդյունավետ միջոցները օգտագործել։ Սա ձեր մոտեցումը այս հարցին։ Եվ երրորդ հարցն է, ցավոք սրտի բնակլիմայական պայմանների պատճառով մենք Սևանի մակարդակի իջեցում ունենք։ Ամեն դեպքում մենք չենք կարող զուտ եղանակային պայմանների վրա հույս դնել և պետք է մտածել, ինչ միջոցառումներ իրականացնենք հնարավորինս մակարդակ պահելու համար։ Մասնավորապես գիտենք, որ Արփասևանի ջուրը պետք է գա և դա պետք է օգնի, եթե թվերը կան, խնդրեի փոխանցեք մեզ, քանի խոհանարդ մետր ենք կարողացել տեղափոխել 22 թվականին թունելով դեպի Սևան։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, բոլոր հարցերին պատասխանելուց մի քիչ պետք է հետ գնամ, կամ հասնեմ մեր օրեր։ Առաջինը 300 միլիոնի մասով, մենք 22 թվականի ավարտին 300 միլիոն տրամադրել ենք հիմնադրամին, որը ղեկավարում է, կարգավորում է ծրագիրը Սևանում իշխանի վերականգնման, հա, այս ծրագիրն է իրականացնում։ Ես չեմ հիշի հիմա թիվը, երբ է հիմնադրամը ստեղծվել, 16 թվականին, եթե չեմ սխալվում, ինքը մի հատ համակարգ է հիմնադրամ 2 ՓԲ-ներով, ամբողջ նպատակը Սևանում իշխանի վերականգնում է, բայց զուգահեռ նաև ձեռնարկատիրական մուտքեր ունենալու կոմպոնենտը ունի։ Այս ծրագիրը այս տարիների ընթացքում ըստեղության կարելի ասել չի կայացել, ինչի չի կայացել, կարելի է բազմաթիվ պատճաններ բերել։ Մենք նախորդ տարի 300 միլիոն տրամադրել ենք և այս տարի 500 միլիոն ենք տրամադրել, արդեն ասեցի, որ հուսամ 24 թվականից մեր նախարարությունը այս ծրագրի վրա ավելի մեծ ազդեցություն կունենա, և մենք արդեն այդ առաջարկը ոնց ենք պատկերացնում ներկայացրել ենք, և հուսամ մենք կարողանանք այդ գործարանը պատշաճ աշխատացնել, որը կօգնի մեզ նաև Սևանում իշխանի վերականգնման այս գործընթացը արդյունքի բերել։ Այսինքն այս 300 միլիոնը տրամադրել ենք հիմնադրամին, հիմնադրամը լավ վիճակում չի, տրամադրել ենք, որ ինքը կարողանա իր պարտավորությունները կատարի, հիմա էլ առաջարկենք արել, թե ոնց առողջացնենք այս ծրագիրը, այս 300 միլիոնի մասով։ Երկրորդը 400 հեկտար, այս էլ մի առանձին պատմություն է, եթե չեմ սխալվում 20 թվականից, քանի որ Սևանի մակարդակը մենք գնալով պետք է բարձրացնենք, ենթադրվում է նաև այդտեղ շատ մաքրելու բաներ են լինում, չգիտեմ, շենքերի, շենքշինություններից ավարտած տարբեր տեսակի աղբով, և այս գործընթացն էլ տարբեր ժամանակներում արդյունավետության որոշակի խնդիրներ է ունեցել։ Նախորդ տարի թիվը մի հատ հիշեմ, 118 միլիոն բյուջեով սահմանված էր, որ մենք ափամերձ տարածքները պետք է մաքրենք, և ստեղության պետք է ազգային պարկը իր ուժերով դա իրականացներ, ազգային պարկը թեկուզև ունի տեխնիկա, բայց այդ կարողությունները չունի, որ ամբողջությամբ կարողանա ափամերձ տարածքները մաքրել։ Մենք մի հատ վերագնահատեցինք այդ ափամերձ տարածքների մակերեսն, ավելի ճշգրիտ տվյալներ ունեցանք, և հիմա նաև բյուջեով գումար ենք հատկացել, մրցույթ ենք արել, հաղթողը կա, եթե չեմ սխալվում, արդեն ունենք, չէ՞, չունենք մրցույթ, այսինքն մրցույթային կարգով
ընկերությունը գալու է մասնակցի եւ գնա տարածները մաքրի եւ նաեւ ազգային պարկը այն հնարավորությունները որ ինքը ունի նաեւ զուգահեռ ազգային պարկը այս աշխատանքները կկատարի այս ապա մեր տարածքների մաքրման եւ մենք նախատեսել ենք որ մրցույթի հաղթողը մակերեսը 400 հեկտար է հուսանք այս տարի կհասցնեն ավարտել ամբողջ մեր խնդիրը այս պահին դա է երրորդ հարցը Սևանի մակարդակի մասով ես ասեմ որ սա մեր ոչ թե մեր նախարարության այլ մեր բոլորիս գլխավոր խնդիրն է ես կարող եմ ասել որ ես ուղղությամբ մենք տարածքային կառավարման նախարարության հետ ակտիվ աշխատում ենք մարզպետների հետ անգամ համատեղ քննարկումներ ենք ունեցել քանի որ մեր հիմի այս պահին ջրային ռեսուրսների վիճակը լավ չի մենք հիմա պարտավորված ենք Սևանից ջուր բաց թողենք ոռոգման համար գյուղատնտեսական գյուղատնտեսության ոռոգման ջուր հասցնելու համար բայց այստեղ մենք բազմաթիվ անելիքներ ունենք սկսած ամենապարզ խնդրից սակավա ջուր տարի ունենալու ընթացակարգերը պարզ գրելու ունենալու համար չունենք մենք ցավոք սրտի այդ կարգավորումները մեր մոտ բավականին թերի են հիմա այս պահին թե մենք թե տարածքայինը այս ուղղությամբ աշխատում են մենք մեր լիազորությունների պարտականությունների շրջանակում տարածքայինը իրանց եւ հուսամ սկսած ասում եմ թե ինչ է սակավաջրություն եւ դա ինչ ռեժիմ պետք է ենթադրի սկսած սրանից ավարտված իհարկե որտեղ որ հնարավոր է ջրային պաշարներ ձեռք բերել ուղղելու ոռոգման նպատակով եւ դրա արդյունքում Սևանից ավելի քիչ ջուր բաց թողել այս ուղղությամբ նույնպես տարածքայինի հետ աշխատում ենք փորձում ենք այն տեղերում որտեղ այդ հնարավորությունը կա եւ արագ կա այդ հնարավորությունը արագ լուծումները գտնել որտեղ մի քիչ երկարաժամկետ նորից այդ աշխատանքները իրականացնենք որ Սևանա լճի վրա ճնշումը քչացնենք ոռոգման նպատակով որքան հնարավոր է Սևանից քիչ ջուր բաց թողենք եւ այս տարի այդ իմաստով լավ տարի մեզ չի սպասում եւ ցավոք Սևանը այս տարի էլ երևի կկանաչի եւ դժվարություններ կունենանք բայց միտքս նրանում է որ բոլոր ըստեյության ուղություններով թե մենք թե մյուս գերատեսչությունները ակտիվ աշխատում ենք ի վերջո Սևանից այդ ճնշումը թույլատրելու եւ Սևանի մակարդակը իհարկե բարձրացնելու համար Արձագանք Շնորհակալություն հանգամանալիս ներկայացնելու համար պան Սիմիդյան այստեղ ես կարևորում եմ նորից եմ ասում արդյունավետության խնդիրը միավորի վրա դուք ճիշտ եք նկատում որ այո հատկացնում եք հիմնադրամին եւ հիմնադրամը պետք է այդ աշխատանքը կատարի բայց մենք պիտի կարողանանք հասնել դրան որ նախարարությունը իսկապես վերահսկողության որպես այդ ինստիտուտը ունենա որտեղ տեսեք տարիներ շարունակ տեսել ենք մեքենան կանգնեց Սևանում ասենք ժողովրդի լեզու ասած մալյոկը բաց թողեցին եւ իր չափելիությունը անհասկանալի է մնում արդյոք այդ գումարի բաց թողնուվես թե ավելի քիչ գումարի թե ավելի շատ գումարի պայմանական մեկ օրինակով եմ ասում հիմա մեր խնդիրը որը պետք է լինի որ ապահովենք դրա թափանցիկությունը որ պարզ քաղաքացին նայած ոս խնդրեմ ես չափելի է ես 300 միլիոն նպատակին է ծառայ կա նույնը 400 հեկտարի մասին ասենք 400 հեկտար ինքը վերացական թիվ չի չափելի թիվ է այդ չափելը նկարահանելը ցուցադրելը թափանցիկությունը մեզ մեծ վստահություն կտա նախարարության նկատմամբ մեր աշխատանքի նկատմամբ եւ իմ նպատակը դա է որ մենք կարողանանք արդյունավետ կառավարենք Սևան ազգային հարստությունը դուք ճիշտ նշեցիք բոլորիս խնդիրն է որը մեկս չի կարող ասել ես բնապահպան չեմ Սևանով չեմ զբաղվում բոլորս պիտի զբաղվենք եւ ախտոտվածության խնդիրը լուծելու համար եւ արփա Սևանից մուտքը եւ ելքը դեպի գյուղատնտեսություն ճիշտ կազմակերպելու համար որովհետեւ ինքը եթե 170 միլիոն մենք խորանարդ մետր բաց ենք թողում դա օրենքով սահմանել ենք դրանից ավելի ժամանակ կարծես բոլորս էլ ցնցում ենք ապրում որ հնարավոր լինի բաց չթողել որովհետեւ ցանկություն կա որ Սևանը միշտ մնա որպես մեր ազգային արժեք գեղեցիկ նա պահպանական նաև կառույց մեր զբոսաշրջության սիրտն է կարելի ասել եւ դա պահելը բոլորիս խնդիրն է շնորհակալություն Արեն Մկրտյան